Ես այդ սերնդի համար պայքարելու եմ, իմ կյանքի բանաձևը հիմա դա է։ Վրեժը իմը չի, այդ բեռը փառք Աստծո Աստված ինձանից վերցրել է իմը, արժանապատվությունը հենց դրանով է որոշում։ Ոչ թե ընկնելով, այլ բարձրանալու կարողությամբ։ Վախեր չունեմ, ինչից որ ես կարող էի վախենալ, արդեն կորցրել եմ։ Եթե կա Աստված տվել է այդ ուժը, ինչի չպայքարեմ։ Եթե մենք արժանի լինենք, այս ամենին կունենանք, կպահենք։ Եթե ոչ, ուրեմն ոչ։ Ձեզ համար հոգեարազատ միջավայրում ենք կազմակերպել մեր հանդիպումը եւ գրեթե 30 տարի այս ճանապարհով եք գնում հանրային ռադիո աշխատանքի։ Այո, ճանապարհը իսկապես ինձ համար շատ հարազատ է։ Ես ռադիոյում չեմ աշխատել։ Ես ռադիոյում մեծացել եմ, կարող եմ ասել, որովհետեւ ուսանողական տարիներից դեռ էստեղ եւ ռադիոն ինձ գրկաբաց ընդունել է եւ ասեմ բոլոր այս 28 տարիներին ես իմ աշխատանքը վայելել եմ, իսկապես ապրել եմ եւ այն երջանիկներից եմ, որ դասական խոսք երջանիկ են նրանք, ովքեր որ առավոտյան վազում են աշխատավայր, աշխատավազից վազում են տուն, այդ առումով ես իսկապես շատ երջանիկ մարդ եմ։ Չափազանց դժվար է զոհված զինվորի ծնողի հետ զրուցելը, միշտ մտածում ես որքան դժվար է նրա համար ցավի կորստի մասին խոսելը։ Անկեղծ ասած ես չէի ցանկանա, որ ինձ հետ խոսելը դժվար լիներ, որովհետև ես բնավորությամբ, ոչ էլ Դավիթը բնավորությամբ ծանր չենք եղել, մարդիկ մեզ հետ միշտ իրենց ավելի թեթև, ավելի ուրախ են զգացել եւ իմ համար գուցե ամենածանր պահերից մեկը նա է, որ նախկինում եթե մարդիկ մեզ հետ ուրախանում էին, հիմա մարդիկ ոնց որ մեզ հետ ակամայից տխրում են, չէի ցանկանա, որ դա այդպես լինի։ Հատկապես հիմա, երբ որ ես սովորել եմ Դավի մասին խոսելիս ավելի շատ ժպտալ, քան լաց լինել, որովհետև Դավիթը ինձ այնքան ուրախություն է թողել, այնքան կատակներ է թողել, ամեն րոպե Դավի կատակները իմ ուղեղի մեջ են։ Դավի կիթառի հնչյունները իմ ուղեղի մեջ են, իհարկե դա այն հնչյուններն են, որոնք ամենաշատ մեծ ցավն են պատճառում կարոտի առումով, այդ իր բառերը, իր կատակները, բայց նաև դրանք շատ լուսավոր են, որոնք ինձ հետ են լինելու միշտ։ Խոսում եմ Դավի մասին, ես հասկանում եմ, որ ես ավելի շատ ժպտում եմ եւ այդ իր կատակը, որ պահի տակ ես կարող եմ հիշել, ինձ ավելի շատ ժպիտ պատճառի, քան ստիպի, որ արտասվեմ։ Մի տեսակ արցունքները բոլոր արդեն սպառված են, ոնց որ հետ գալու ու Դավիթի հետ գալու, Դավիթի հետ այսպես ապրելու։ Դուք փորձում եք դրական ազդակներ տալ մարդկանց եւ չեք ուզում ձեր ցավը տարածել։ Իսկ ցավի հետ մենակ մնալը ծանր չէ։ Ես ցավիս հետ մենակ չեմ։ Մենակ չեմ, որովհետեւ ես մեծ հավատ ունեմ։ Մեծ հավատ ունեմ։ Իհարկե վերջին 4 տարիներին իմ հավատը շատ մեծ փորձությունների ճանապարհ է անցել։ Եվ այդ ամբողջ կորուստների մեջ ես մենակ ամենաշատ հետաքրքրում էր, թե ինչու Աստված ինձնից վերցրեց գոհանալու, իրանից գոհանալու այդ զգացողությունը ու ինձ թվում էր այլևս երբեք այդ զգացողությունը չեմ ունենա, որովհետև տարիներ շարունակ ես արթնանում էի մտքով, որ Դավիթը չկա ու սա իրականություն է։ Ու դու այս իրականության մեջ պիտի ապրես։ Հիմա բոլորովին վերջերս ես արթնանում եմ շնորհակալության, էլի երախտագիտության խոսքերով, ասեմ Աստված ջան, այնքան շնորհակալ եմ, որ դու Դավիթին հենց ինձ ես տվել, ու հենց Դավիթին ես ինձ տվել։ Ցավիս հետ մենակ չեմ եղել երբեք, անգամ մարդիկ ինձ մենակ չեն թողել, այս շենքը որ տեսնում եք, իմ գործընկերները, ռադիոլորի իմ գործընկերները 1 տարի շարունակ իրենք ինձ հետ տառապել են, ես 1 տարի չեմ եկել աշխատանքի, որովհետև Դավիթից գիտեք ուղիղ 1 տարի, պատերազմից 1 տարի անց է, որ պաշտոնապես հաստատվել են մասունքները, իրենք ամբողջ այդ ողբերգությունը ինձ հետ ապրել են, իրենք են Դավիթին փնտրել, իրենք ավելի շուտ են իմացել Դավիթիս այս աշխարհում չլինելու մասին, քան ես։ Ինձնից խնամքով թաքցրել են, մենակ չեն թողել, ես շատ լավ ընկերներ ունեմ, շատ լավ հարազատներ ունեմ։ Իհարկե ցավը այն ցավն է, որ դու հասկանում ես, որ դա
քո ճանապարհն է, դու պիտի կրես եւ գալիս է մի պահ, որ այլևս ցանկություն չես ունենում, որ այդ խաչը ուրիշ ուսերին դնես, դու գիտակցում ես, որ դա քոնն է, պիտի տանես ու ես դա արդեն հասկանում եմ, որ դա ոչ թե պատիժ է, անեց, քեզ չգիտեմ ինչ է, այլ ինչ որ մի ավելի կարևոր բան է, որը ես դեռ պիտի հասկանամ։ Իհարկե դա չի մեղմում կարոտը, որի դեմ ոչինչ չկա, բայց եթե չլիներ այդ կարոտը, ուրեմն Աստծո զոհաբերությունը եւս կեղծ կլիներ, դեկորացիա կլիներ այդ ամեն ինչը։ Մի խոսքով Աստված ինձ ինչ տվել է, ապրում եմ, եթե ուշ տալիս է տանելու այդ ցավը, ուրեմն միայն կարող եմ շնորհակալ լինեմ։ Արցախի ազատության համար ամենաթանկը զոհաբերած մայրը ինչպես է տանում Արցախի կորուստը։ Կորուստների անդունդի անընդհատ խորացման զգացումով։ Դավիթի կորուստը ինձ համար ընդհանրապես իրականության կորուստ էր, իմաստի կորուստ էր, գոյության կորուստ էր եւ ինձ թվում էր, որ դրանից հետո այլևս որևէ կորուստ, որևէ բան իմ միջով չի կարող անցնի, որովհետեւ ես կորուստների հատակում եմ արդեն։ Բայց Արցախի կորուստը ինձ համար այդ կորուստի վերապրում էր ամեն օր, այդ կորուստի իմաստի արժեզրկման վերապրում է ամեն օր, ամեն վայրկյան, որովհետև այն մեծ միտքը, մեծ գաղափարը, որ կարող էի դնել դրա մեջ գոնե տանելի դարձնելու համար այդ անդունդը չկա։ Անկեղծ ասած վերջին տարիներին սովորել եմ ապրել այդ գծերի բացակայության պայմաններում, որովհետև դու ոչ ներքևում ես, ոչ երկնքում ես, ինչ որ մի սահմանագիծ կա, որ այդ սահմանագծում սահմաններ չկան։ Եվ այդ հատվածում դու կարող ես լինել այնտեղ, որտեղ ցանկանում ես։ Դրա համար ես հիմա շատ հաճախ եմ լինում Արցախում։ Այդ հակարին փակվելուց հետո վերջին հային այնտեղից հանելուց հետո իմ այդ ներքին ընդվզումը ինձ ավելի շատ է տանում Արցախ։ Եվ ես այսօր ավելի շատ եմ Արցախում, Ջդրդուզի այն լեռներում, այն հատվածում, որտեղ Դավիթի հետ վազվզել ենք։ Ղազանչեցոց եկեղեցու բակում, որտեղ Դավիթի հետ վազվզել ենք, որովհետև երբ որ Դավիթը փոքր էր, ես իրեն տարա Արցախ։ Դա միակ դեպքն է եղել, որ ես ոչ աշխատանքային այցով եմ գնացել, ես հենց որոշեցի այդ տարի իմ հանգիստը այսպես ասած ընտանեկան Դավիթի մայրիկիս ընկերուհուս հետ կազմակերպել Արցախում, մենք այնտեղ տուն վարձեցինք եւ հնարավորինս փորձեցի Արցախը պահել իր մանկության մտապատկերներում։ Ես շատ ուզում էի, որ ինքը երբ մեծանա, իր մտապատկերներում ունենա Արցախի այդ հարուստ տեսարանները։ Դպրոցից առաջ էր, երբ ես իրան տարա Ամարաս։ Այս ժամանակ ցավոք դեռ վերանորոգված չէր Ամարասի վանքը, բայց այդ խցերում ասում էի Դավ ջան, տես ինչ վատ պայմաններում, բայց հենց այստեղից են սկսել սովորել այն տառերը, որ դու դպրոցում սովորելու ես։ Արդեն շատ լուսավոր դասարաններում։ Ինքն էս են զարմանում էր, լուսոստեղ ոնց են սովորել, բա տառերը տեսել են, որ գրել են։ Ինքը նաև Արցախով եք դաստիարակել նրան։ Արցախով փորձել եմ դաստիարակել։ Ես ամեն րոպե փորձել եմ իր մեջ կաթացնել Արցախը, նաև քանի որ երեխայի մեջ շատ ամուր են նստում հատկապես տեսապատկերները, ես փորձեցի Դավի մեջ այդ պատկերները թողել մանկությունից։ Ցավոք Ամարասը եղավ Դավիթի նաև վերջին եկեղեցին, որտեղ նա կյանքում վերջին անգամ մոմ է վառել եւ գուցե աղոթել է, համոզված եմ, որ աղոթել է, առնվազն այս բառերը ասած կլինի։ Աստված ջան, շուտ արա, շուտ տուն հասնեմ, հաստատես իրավոճներ։ Պատերազմից առաջ Ամրանը իրենց զորամասում տարել էին Մարտունի, Ամարաս էր գնացել, ինքը այնքան ոգևորված պատմեց ինձ այդ օրվա մասին, լույս հա շատ լավ էր բան, Ամարասում էր եղել, այնպես որ հիմա անընդհատ իմ աչքի առաջ մանկության այդ Դավիթն է, որից նաև նկար ունեմ Ամարասի բակում վազվզող, ու այն Դավիթը, որին ես չեմ տեսել, բայց ինքը Ամարասում իր վերջին մոմը վառել է։ Կներեք։ Շատերի համար Արցախը երբեք արժեք չի եղել։ Ավելին այն ընկալել ու ընկալում են որպես պատերազմի, կորստի, վատ կյանքի պատճառ։ Դուք ինչ կասեք։
Արցախը ինձ համար միշտ է արժեք եղել, ոչ մեկի անունից չեմ կարող խոսել։ Ես մեծացել եմ որպես հայ։ Ես լավ պատմության ուսուցիչներ եմ ունեցել։ Երևի իրենք էին պատճառը, որի մեջ կաթեցրել են պատմավեպերից, չգիտեմ ինչից, բայց ես մեծացել եմ Արևմտյան Հայաստանի պատկերներով, չտեսնելով այդ պատկերները։ Եվ նորից երևի Դավիթից ասեմ, որ ես երբ որ Դավիթին 9-րդ դասան ավարտեց, Արևմտյան Հայաստան տարա, որպեսզի Դավիթը այդ պատկերները ունենա իր մեջ։ Ինքը 9-րդ դասարանում էր, մենք որոշեցինք ռադիոյով, ընկերներով, այդպես Շուշիի ազատագրման տոներն էին։ Մեր ամենասիրելի տոները, որոնք մենք միշտ նշում էինք, մեր ծննդյան տոներից ավելի ուրախ էինք նշում։ Այդ տարի որոշեցինք, տեսանք լավ այց կար, տուր կար, որոշեցինք մենք 3 օրով այցելել ու ես որոշեցի Դավիթին նվեր անել։ Գնացի տուն, ասեցի Դավ ջան, 9-րդ դասանը ավարտելու կապակցությամբ որոշել եմ քեզ շատ կրեատիվ նվեր անել։ Ասաց, ապա լույս սկիզբը դուրս եկավ, ինքը ինձ լույս էր ասում Լուսինը։ Ասեցի որոշել եմ քեզ Արևմտյան Հայաստան տանել, մենք գնում ենք, սենց նայեց, ասեց, իսկ կլինի նվերի փողը տաս, ես չգամ լույս։ Ասի չէ, Դավ ջան, դու պիտի տեսնես այն, ինչ որ մենք կորցրել ենք, որ վաղը բանա գնաս ու հասկանաս մենք ինչքան ենք կորցրել ու այն ինչ որ դու պաշտպանելու ես, ինչքան թանկ է, ինչքան կարևոր է։ Էս էլ իմ ու Դավիթի կյանքի դրվագից ուզում եմ ասել, տարածք չի ինձ համար հայրենիքը միայն։ Եթե ես Արևմտյան Հայաստանի մեջ է, Արարատի մեջ է, դա չի նշանակում, հենց հիմա գնալու եմ վերցնեմ, բայց ինձ որևէ մեկը չի կարող զրկել իմ երազանքներով Արարատում Մասիսում թափառելու, Մշոդաշտերում թափառելու։ Ես ցա փառք ասում, որ մենք տեսանք նաև տեսանելի է դրախտը։ Մշոդաշտը ինձ համար դրախտ էր եւ ես հիմա Մշոդաշտը երբ հիշում եմ նաև Հադրութի դեպի Ծամձոր տանող ճանապարհը, երբ ես ապրիլյան պատերազմից հետո եկա Արցախ աշխատելու, մի քանի օր, մի 10 օր այնտեղ մնացինք, տարբեր զորամատդիրքերում էինք գնում, ձայնագրում էի տղաներին, ովքեր մասնակցել էին ապրիլյան պատերազմին, Հադրութի դիրքերում, որոնք դեռ նույնիսկ չէին հասցրել հերթափոխ կատարել, Ջրականում, Հադրութում, Արտունի 1-2 այդ դիրքերում եղել ենք, նաև փորձում էի գյուղացիներին Հադրութ գնալ, այդպես շատ հեռավոր գյուղերում տեսնել նաև կյանքը ինչպիսին է, որովհետև լրագրողի համար ամեն ինչ է հետաքրքիր, մենք Ծամձոր գնացինք եւ այդ ճանապարհին կակաչների դաշտ կար, նույն դրախտը, ինչ որ ես տեսել էի Մշոդաշտում, ուղղակի Մշոդաշտում այդ դրախտը անվերջանալի էր։ Հայաստանում էլ մի տարածք կա, որ ես այդ կակաչներով եմ սիրում, դա Երասխի հատվածում է դեպի Վայոց ձոր տանող, ինձ համար հայրենիքը թափառում է ամենտեղ եւ որևէ մեկը, որևէ սահմանազատում, որևէ սահման չի կարող իմ երևակայության իմ հայրենիքի սահմանները սահմանափակել։ Արցախը մեր ողնաշարն է, Արցախը ամենակարևոր հատվածն էր այն առումով, որ այդ կորուստներից հետո 100 տարի անց Արցախն էր մեզ վերադարձրել մեր ողնաշարը, մեր ամրությունը, մենք ցեղասպանված լացող ժողովրդից վերածվել էինք հաղթող ժողովրդի։ Ես հպարտություն բառը չեմ սիրում, ես ուրախ էի, շատ ուրախ էի, երջանիկ էի, որ մենք փոքր լինելով հանդերձ ապացուցել ենք, որ բավական է լինել հայրենասեր, բավական է կամք ունենալ եւ բացարձակ կարեւոր չի դու փոքրաթիվ ես թե ոչ, այդ հաղթանակը կարող է քոնը լինել։ Այդ հաղթանակի զգացողությունը, այդ վստահության զգացողությունն են ջնջել։ Նորից կարծեք թե վերադարձել են այդ ցեղասպանվածի հոգեվիճակին, բայց ես դա երբեք չեմ ընդունի, որովհետև զոհի հոգեբանությունը իմը չի եւ չէի ցանկանա, որ իմ ժողովուրդը ապրեր զոհի հոգեբանությամբ։ Շնորհակալ եմ բոլոր արցախցիներին, որ իրենց արժանապատվություն են պահում։ Այս խոսքերը ասել եք պաշարման ժամանակ։ Հիմա արցախցիներին մեղադրում են, որ զենքը թողել, հանձնվել ու փախել են։ Այդ ասողներին ես կասեմ, դե հիմա գնացեք իրանցը պահեք։ Գնացեք սոտքը պահեք։ Սոտքից էլ, Կիրանցից էլ հատվածներ են վերցրել, ջերմուկի կարևորագույն դիրքերը այսօր թշնամու դրոշներն են։ Գնացեք պահեք, գնացեք ազատագրեք։ Այն մարդիկ, որոնք ասում են արցախցիները պիտի մնային եւ իրենց մինչեւ վերջի մանուկը կոտորեին, որպեսզի գուցե իրանք այստեղ ավելի հանգիստ լինեին, նույն մարդկանց խորհուրդ կտայի։ Գնացեք պահեք, ազատագրեք ջերմուկի դիրքերը։ Նույն այդ օրերին ասել եք, որ չեմ հավատում, որ կորցնելով Արցախը մենք որպես ազգ, որպես պետություն կարող ենք նորմալ գոյություն ունենալ։ Ես ցավոք ցանկանայի, որ սխալված լինեի, բայց ցավոք դա տեսնում եմ ամեն օր։
Արցախը կորցնելու վտանգը զգում եք։ Այնտեղ ապրելով մենք երբևէ դա չենք պատկերացրել։ Գայանե ջան, իսկապես դժվար էր այդ հաղթանակի մեջ ապրելով պատկերացնել, բայց ես հավատացեք այն մարկանցից չեմ, որ սթափությունս կորցրել եմ այդ հաղթանակից եւ միշտ որպես լրագրող ամեն ինչ արել եմ, որպեսզի անընդհատ այդ սթափությունը ինչ որ ձևով պահեմ, անընդհատ այդ թեման փորձել եմ իմ նյութերի մեջ լինեն։ Իմիջիալոց երբ որ գնացել էի Բանաձոր Հադրութի գյուղերից մեկն էր, մի կնոջ մասին պատմեցին, Բանաձորի ընկեր Մարգոն, 100-ից մի քիչ պակաս կին էր, 3 պատերազմ տեսած, պատմեցին իր մասին, շատ հետաքրքիր կոլորիտով կին էր, իրենց տուն գնալիս ճանապարհին ես ինքը ինչի մասին էինք խոսել, այդ 100-ամյակին համարյա, ինքը խոսում էր անօթաչուների մասին, որ ինչքան կարևոր են, որ մենք պաշտպանված լինենք, որպեսզի մեր երկիրը այդ անօթաչուները արտադրի, մենք պաշտպանված լինենք, այսինքն այդ թեման անընդհատ ակտուալ է եղել, անընդհատ նույնիսկ եթե ծեր կնոջ միջոցով, համարյա 100-ամյա կնոջ միջոցով փորձել եմ բարձրաձայնել, տիկին Մարգոյենց տուն գնալու ճանապարհին ես մի դարպաս տեսա, մեծ դարպաս, որը ամբողջությամբ Արցախի դրոշն էր դարպասի վրա, բնականաբար նկարեցի, բերեցի եւ Արցախի մասին այդ օրերի իմ նյութերում օգտագործեցի, դա շատ վաղուց էր, դա 2016 թվականին էր, ապրիլյան պատերազմից հետո մայիսին եմ եղել, 44 օրյա պատերազմից հետո 2021 թվականի դեկտեմբերին ես մի հրապարակում արեցի Արցախի մասին, օգտագործելով այդ նկարը։ Ինձ համար լավագույն Արցախի դրոշը պատկերող լավագույն նկարն էր։ Որոշ ժամանակ անց փակ նամակ եմ ստանում։ Ինձ ինչ որ անծանոթ տղամարդ է հարցնում է ձեզ որտեղից այդ նկարը։ Ասում եմ ես եմ նկարել։ Ասում է իսկ որտեղ եք նկարել։ Ասում եմ Հադրութում եմ նկարել, Բանաձորում եմ նկարել, ասում է դուք եղել եք Բանաձորում։ Ասում եմ այո, ինքը ոնց որ չհավատա, անդադ ստոգողական ինչ որ հարցեր է տալիս։ Ու ինձ ասում է գիտեք, դա մեր տան դարպասն է։ Իրանք արդեն տեղահանվել էին Հադրութից։ Իրենք եկել են այստեղ, աշխատանք չի ունեցել, այդ պահին ինքը Ռուսաստանում էր եւ ասեց ինձ պատկերացնում եք պատահական ինձ այս նկարն են ուղարկում, այս բանն են ուղարկում ձեր, ասեց մեր տան դարպասն է։ Ադրբեջանցիները արդեն ջնջել են, ներկել են բնականաբար։ Արցախի հետ կապված էլի շատ պատկերավոր մի դրվագ էր ինձ համար։ Եվ գիտեմ, որ շատ էիք սիրում զինվորական համազգեստը ու շատ էիք ուզում, որ ձեր որդին հագնի այն։ Երազում էի շատ։ Ու իրան այնքան շատ էր սազում։ Ուրախությամբ ձեր որդուն ուղարկեցիք Արցախ ծառայության, որտեղ օդում ամեն պահի կախված էր պատերազմը։ Գայանը բնականաբար որպես մայր տագնապները կային, անհանգստությունը կային, բայց երբևէ ոչ իմ, ոչ Դավիթի մտքով չի անցել ինչ որ խուսափել, չծառայել եւ այո, ես շատ ուզում էի, որ Դավիթը ծառայի, շատ իր համար կարծում էի, որ դա կարևոր դպրոց է, ուզում էի, որ ինքը Արցախը տեսնի, ուզում էի, որ ամբողջ կյանքում տղամարդկային այդ բարդույթը չունենա, որ ինքը չի ծառայել։ Ինքը շատ հումորով եւ այլ ես համոզված եմ, որ մարդկային հարաբերությունների առումով պիտի որ ինքը խնդիր չունենա։ Եվ հավատալով Աստծուն, ես Աստծուն եմ հանձնել Դավիթին եւ ճանապարհել եմ։ Ու շատ ուզում էի, որ ինքը այդ համազգեստը կրել էր։ Ինքը 6 ամիս այստեղ ծառայեց, ամեն շաբաթ գալիս էր, շատ սիրով, խնամքով, այդ հագուստը լվանում էր, ինքը շատ մաքուր, գեղեցիկ, շատ սազում էր, ուղղակի ահավոր դուրս գալիս էր։ 6 ամիս անց տեղափոխվեց Արցախ, ցավոք ես միայն նկարներով եմ Արցախում տեսել Դավիթին համազգեստով, բայց շատ եմ սիրել եւ ես միշտ ուրախությամբ եմ մտածել, որ Դավս զինվորական է։ Երբ որ առաջի տարին հաղթա անցավ, երկուսով այսպես հենց ամեն օր խոսում էինք, ասեցի վերջ, Դավ ջան, անցանք, ամենադժվարը անցավ։ Ինքն ասաց, հա լույս ջան, այլ բան չմնաց։ Մենք չգիտեինք, որ մի ամբողջ հավերժություն էր այդ պահին մեր առաջ, որի մասին մենք չէինք պլանավորել։ Էլի չեմ զղջում, որ Դավիթը հագել է այդ համազգեստը։ Ես չեմ զղջում։ Ես եթե անցնեի այդ ճանապարհը, մեր որոշումները նույնն էին լինելու։ Ինքը զինվոր էր իր էությամբ, հոգով, չգիտեմ, եթե Աստված որոշեց, որ այսպես պիտի տնօրինի, ուրեմն երևի մի օր ես այդ հարցի պատասխանը կունենամ։
44 օրյայից հետո հանրային ռադիոյում հեղինակեցիք «Կյանքին ասել այո» հաղորդումը, որը երբեք չեք ցանկացել, որ ասոցացվի ձեզ հետ։ Ինչու՞։ Հաղորդման վերնագիրը վերցրել եմ Վիկտոր Ֆրանկլի հայտնի գրքից «Կյանքին ասել այո», «Сказать жизни да», այն օրերին, երբ որ արդեն ամեն ինչ պարզ էր, բոլոր այդ արարողությունները ավարտվել էին, ես մոտ 1 տարի չէի աշխատել եւ պիտի որոշեի վերադառնում եմ, թե չեմ վերադառնում կամ եթե վերադառնում եմ, ինչ եմ անում։ Ես որոշեցի, որ այդ վերնագրով հաղորդում կարող եմ անել, որը կվերաբերվի բոլոր այն մարդկանց, որոնք վերադարձել են այդ դժոխքից։ Այդ դժոխքից եւ պիտի ինչ-որ ձևով թեկուզ փոքր հաղորդման միջոցով իրենց օգնել շարունակելու։ Դա իրենց էր վերաբերում, մարդկանց, որոնք տեսել են այդ դժոխքը եւ պիտի շարունակեն ապրել։ Եվ այո, ճիշտ է, ես շատ սկզբունքորեն չէի ուզում, որ դա վերաբերի ասոցիացնեն հաղորդման հեղինակի հետ, որովհետեւ դա չի կարող վերաբերել մորը, որը զավակ է կորցրել։ Ասեմ ձեզ ավելին, այս ընթացքում շատ հերոսների եմ նկարել, նույնիսկ հայրիկների եմ նկարել, ովքեր զավակներ են կորցրել, բայց ես ոչ մի կերպ չեմ կարողանում որևէ մայր նկարել, որը նույնիսկ երեխա է ունեցել, ինչ-որ ձևով էլ իմ հաղորդման տրամաբանության մեջ է։ Վերջերս նման մի փորձ արեցի, տեխնիկապես այնպես ստացվեց, որ այդ հաղորդումը դարձյալ չստացվեց, ես հասկացա, որ մայրերին դա չի վերաբերում, որովհետև սա ուրիշ բան է, սա ուրիշ զգացողություններ են եւ պետք չի խառնել, այո։ 23-ի պատերազմից հետո Արցախի հայաթափումից հետո, բռնագաղթից հետո, այսպես ասած, ես շատ նկարում եմ հիմա հատկապես արցախցիների, որովհետև բոլոր արցախցիներն են պատերազմով անցած, մեծից փոքր։ Եվ ես շատ ուզում եմ, որպեսզի արցախցիները իրենց այս թարմ հիշողություններով, տպավորություններով պատմեն իրենց հետ կատարվածը, որպեսզի իրենց ձայնը ինչ որտեղ հասանելի լինի։ Մեկ մարդու պատմությունը երբեմն կարող է շատ ավելին պատմել կատարվածի մասին, ինչ որ տեղի է ունեցել։ Մեծից փոքր, ով պատրաստ է խոսել արցախցիների, ես ուղղակի կխնդրեի, որ արձագանքեին այն արցախցիները, որոնք տեսել են շատ դաժան դեպքերի են ականատես եղել եւ իրենց հետ է կատարվել եւ մյուսների հետ է կատարվել, որոնք կարող են պատմել այդ ամեն ինչի մասին զուտ, որպեսզի Արցախի չլսված, լռեցված, այս անբարոյական, այս անարդար աշխարհի մեջ լռեցված ձայնը Արցախի, անպայման հույս ունեմ, որ ինչ որ մի պահի լսելի է դառնալու աշխարհին։ Ես ինձ շատ օրինակ հույս ներշնչեց Լեմկին ինստիտուտի վերջին հայտարարությունները, մի խոսքով նման բաներ հնարավոր են հետագայում, կուզեմ, որ հաղորդումը ծառայի այդ նպատակին։ Կյանքին ասել այո, ուզում եք, որ նրանց բանաձևը լինի, իսկ ձեր ապրելու բանաձևը գտել եք։ Ամենադժվար հարցն էր այս ընթացքում։ Ես այդ հարցը անդադասում եմ ասում ինձ ինչ ես թողել, բայց ասեցիք այդ ուժը որտեղից, ասեցի Աստված է տալիս, ես մտածում, եթե տալիս է, ուրեմն գուցե պայքարել այն բոլոր տղաների համար, այն բոլոր երիտասարդների համար, որոնք վերադարձել են, որովհետև ես ամենակ Դավիթ կորուստը չեմ համարում, ես համարում եմ Դավիթի սերնդի կորուստը։ Ես այդ սերնդի համար պայքարելու եմ, իմ կյանքի բանաձևը հիմա դա է։ Պայքարել, որպեսզի իրենք ունենան հայրենիք։ Իսկ ամեն անգամ պատերազմով անցած այդ տղաների հետ զրուցելիս Դավիթին փնտրում եք նրանց մեջ։ Բոլոր հայացքներում, միշտ, ամենուրեք։ Դավիթը միշտ իմ հետ է, ինձ հետ է, բոլորի մեջ է։ Երբեմն Դավիթին այնքան նման տղաներ են լինում, նույնիսկ կատակներն են նման լինում, շատ։ Դա եւ շատ դժվար է եւ շատ օգնում է։ Որդի կորցրած ծնողին երբեք մի ասեք, որ կյանքը շարունակվում է։ Իսկ ձեր խոսքերն են, իսկ ինչպես փոխել նրանց։ Ասեք, որ վերջ չկա։ Վերջ չկա։ Քանի մենք ապրում ենք, իրենք մեզ հետ են։ Իհարկե, այն կարոտը, սարսափելի կարոտի դեմ ոչինչ չկա, ոչ մի դեղ չկա, բայց գուցե հենց այդ կարոտը այն պարգևն է, որը մեզ տանելու է դեպի այն հավիտենությունը, որտեղ իրենք են, միգուցե։ Հավատում եմ դրան։ Սովորեցիք ապրել, գործել ու աշխատել։ Իսկ վրեժի զգացում ունեք։ Վրեժի զգացում չունեմ, ընդհանրապես։ Ունեմ արդարության վերականգնման մեծ ցանկություն։ Վրեժի զգացումը իմը չի։ Աստվածաշունչը ասում է վրեժ խնդրությունը իմն է եւ ես դրա պատասխանը ստացել եմ։ Վրեժը իմը չի, այդ բեռը Փառք Աստծո Աստված ինձանից վերցրել է իմը, արդարությունը վերականգնելու ցանկությունն է։
հայ լինելու արժանապատվությունը վերադարձրիք։ Վերջին 5 տարիներին այն խոցված էր։ Ձեր խոսքերն են ուղղված արցախցիներին։ Այդ արժանապատվության մեջքն էլ կոտրվեց։ Միթե անզոր ենք չարի դեմ։ Երբեք չարի դեմ անզոր չենք կարող լինել։ Կարելի է ժամանակ առ ժամանակ ընկնել, բայց քանի անգամ կարող ես վեր կենալ, դա արդեն քո որոշումն է եւ արժանապատվությունը հենց դրանով է որոշում։ Ոչ թե ընկնելով, այլ բարձրանալու կարողությամբ։ Ես համոզված եմ, որ մենք ունենք այդ ներուժը, չեմ բացառում։ Ես այն ռոմանտիկներից չեմ, որ չէ հնարավոր չի մենք կորցնենք, հայը միշտ եղել է եւ կմնա։ Ես միշտ հիշում եմ, որ մենք ապրում ենք մեր պատմական հայրենիքի ընդամենը 1/10 վրա։ Արցախի կորստից հետո շատ ավելի քիչ, քան 1/10 վրա։ Այսինքն, եթե մենք այդքան ազգային, այսպես ասած, շնորհք, ճակերտավոր եւ ճկունություն ենք ունեցել, կորցնենք մեր հայրենիքի այդքան մեծ հսկայական մասը, ինչն է մեզ խանգարում կորցնելու այս մի փոքր պատառը, ինչպես արցախցիներն են ասում։ Ես գիտեմ, որ այդ պատառը պահպանելու համար նախ եւ առաջ արժանապատվություն է պետք, կամք է պետք։ Եթե սա լինի, մեր դեմ չեն կարող որևէ դարպասներ լինել։ Ուղղակի մտահոգությունը սա է, որ արդյոք ժողովուրդը ամբողջությամբ իր մեջ այդ արժանապատվությունը կամքը կվերագտնի, թե ամեն դեպքում սպառողական հոգեբանությունը, որ այսօր ժամանակակից աշխարհը խժռում է, կգերազանցի։ Ամեն դեպքում հավատում եք, որ մի օր վերադարձնելու ենք այդ արժանապատվությունը։ Ես հավատում եմ, եթե մարդը կատարի, եթե հայը ճիշտ ընտրություն կատարի հենց լինելու եւ իր հողը, այս սուրբ հողը պահելու ընտրությունը, որը իսկապես սուրբ է։ Եվ դուք շարունակում եք պայքարել այս ամենի համար։ Անկեղծ ասած, ես էլ եմ զարմանում, որ ինչ որ ուժ ունեմ, ինչ որ մի բան շարունակելու, պայքարելու, բայց եթե կա Աստված տվել է այդ ուժը, ինչի չպայքարեմ։ Ինչի չշարունակեմ այն մարդկանց ուժը, որոնց մեջ միգուցե այդ ուժը ավելի այս պահին ավելի թույլ է։ Ես ավելին ունեմ այս պահին եւ ուզում եմ այդ ավելին ավելիով օգտագործեմ, վերադարձնեմ այն, ինչ որ ինձ տվել է Աստված։ Իսկ վախեր ունեք, թե այլևս ոչինչից չեք վախենում։ Վախեր չունեմ, ինչից որ ես կարող էի վախենալ, արդեն կորցրել եմ։ Վախեր չունեմ, մտահոգություններ միգուցե բնականաբար, անհանգստություններ միգուցե բնականաբար, բայց վախերից ազատված եմ անկեղծ ասած եւ մեծ հաշվով ես մտածում եմ, եթե մենք արժանի լինենք այս ամենին, կունենանք, կպահենք, եթե ոչ, ուրեմն ոչ։